եկեղեցու վրա, խնդրեմ։ Ուրեմն 2018-ից այս խմբակին երբ բերեցին իշխանության, սրանց գերակշիռ ճնշող մեծամասնությունը այսօր ովքեր որ պատասխանատու պաշտոններ են զբաղեցնում, այդ թվում նաև կառավարության անդամներ, ազգային ժողովի պատգամավորներ, կառավարության առընթեր մարմինների ղեկավարներ եւ տեղակալներ, սրանց ճնշող մեծամասնությունը վաղօրոք հավաքագրված անձիկ են տարբեր երկրների հատուկ ծառայությունների կողմից։ Սա ընդունենք է գիտություն, որ իրականում այս գործողությունները ունի արտաքին կառավարում։ Ձեր նշած անձը հարբեցող ծաղրացում ինքը ընդամենը հանձնարարություն կատարում է։ Հիմա ես մի պարզ տրամաբանական փորձեմ հիմնավորում տալ։ Այն ինչի մասին ինքը մի քանի օրը գրում է Մայրաթորի վեհապար հայրապետի սրբազանների դեմ, այո, ինչ է, սրա մասին ինքը ըստ իրեն, հա, այսպես ասենք, նոր է իմացել։ Ոչ թե պետք է նայել հարցը ինչու է անում, այլ ինչու հիմա է անում։ Ահա։ Իսկ այդ հիման շատ պարզ պատասխան ունի։ Պարզ պատասխանը հետևյալն է, որ օրեր առաջ տեղի ունեցավ Շվեյցարիայի Բեռն քաղաքում մի համաժողով, որը ի դեպ կազմակերպել էր եկեղեցիների համաշխարհային կազմակերպություն, կաթոլիկ, բողոքական եկեղեցիների առաջնորդները, որի ներկա էր մեր երկրի, մեր եկեղեցին ներկայացնող, մեր եկեղեցու հոգևոր առաջնորդը, նաև քույր եկեղեցիների առաջնորդներ։ Համաժողովը կոչվում էր Լեռնային Ղարաբաղի հայկական հոգևոր մշակութային եւ պատմական ժառանգության պահպանությունը, այս խորագրով է, հա։ Ուրեմն այն ելույթը, որը որ վեհապար հայրապետը ունեցավ, սկզբունքորեն իր մեջ հիմնավորումներ, թե ինչու Լեռնային Ղարաբաղում այս ամեն ինչը մենք կորցրեցինք, ովքեր են պատասխանատու, ովքեր են կազմակերպել, ովքեր են կատարել եւ ինչ հետևանքներ են մեզ համար ունեցել։ Այդ թվում հարցեր բարձրացրել Արցախից դուրս եկած մեր հայրենակիցների վերադարձի, ռազմագերիների, ապօրինի դատավարության հետ կապված եւ այդ համաժողովը վերջում ընդունեց բանաձև։ Ես ընդամենը 1-2 մեջբերում անեմ այդ բանաձևից, որպեսզի հասկանալի լինի, թե հոգեխանգարմունքի մեջ գտնվող հարբեցող ծաղրացուն հանձնարարականը որտեղից է ստացել։ Իրականում Փաշինյան Նիկոլը հանձնարարական է ստացել, ես առավել քան համոզված ասեմ, Թուրքիայից, նույնիսկ ոչ Ադրբեջանից, որքան Թուրքիայից։ Եվ այսպես այս համաժողովի ընդամենը մի քանի ձևակերպումներ, որը մոտ ապագայում, երբ Արցախի հարցը Հայաստանում լինի իշխանափոխություն եւ Արցախի հարցը, որ օրակարգային, Արցախի հարցը դուրս չի եկել, այդ օրակարգային հարցով այն ուժային կենտրոնները, որոնք մեր տարածաշրջանում շահեր ունեն, այն դաշնակիցները, որոնք ռազմավարական են մեր հետ, նրանց նաեւ իրավունք է տրվում քրիստոնեական պրիզմայով պահանջատեր լինել այն ամեն ինչին, ինչ մենք Արցախում թողել ենք։ Այդ թվում նաեւ Արցախ վերադարձ մեր հայրենակիցների։ Եվ այսպես ուրեմն մի քանի ձևակերպում։ Ինքը բավականին երկար է։ Նախ արձանագրում է Խորը ցավով արձանագրում ենք 2023 թվականի սեպտեմբերյան ռազմական գործողություններից եւ շրջափակումից հետո Արցախի Լեռնային Ղարաբաղի ավելի քան 120,000 էթնիկ հայերի բռնի տեղահանումը։ Նորից եմ կրկնում, սա համաժողովի բանաձևն է։ Հաջորդը միջազգային իրավունքի փորձագետների եւ մասնագետների դիտարկումներ հաշվի առնելով մենք վերահաստատում ենք, որ մշակութային ժառանգության ոչնչացումը հանցանում է միջազգային մարդասիրական իրավունքի խախտում եւ կարող է համարվել մարդկության դեմ ուղղված հանցագործություն եւ ցեղասպան մտադրության նշան։ Դուք պատկերացնում եք ինչ շեշտադրումով է։ Որ պահին այս ձևակերպումների հետևը ուժ կանգնեց, պետություն կանգնեց, պահանջատեր լինելու Ադրբեջանից։ Հաջորդը մենք հորդորում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին անապահ նախաձեռնել անկախ մոնիտորինգի առաքելություն գնահատելու Արցախի, Լեռնային Ղարաբաղի հայկական մշակութային եւ կրոնական վայրերի պահպանության վիճակը։ Կառավարություններին եւ միջազգային կառույցներին, մասնապես Շվեյցարիային, որտեղ անցկացվում է այս հանդիպումը, ձեռնարկել դիվանագիտական եւ իրավական քայլեր ԵԱՀԿ-ի եւ այլ կոնվենցիաների հիման վրա կանխելու հայկական մշակութային ժառանգության
հետագա ոչնչացումը աջակցելու բնակչության վերադարձին իրենց երկրին ակտիվ քայլեր կատարել նպաստելու Բաքվում գտնվող հայ պատանդների ազատմանը։ Հաջորդը եկեղեցիների համաշխարհային խորհրդին առաջնորդելու էկումենիկ ուխտագնացության կազմակերպումը դեպի Արցախ, Լեռնային Ղարաբաղի հայկական սրբավայրեր։ Հաջորդը լրատվամիջոցներին աչք չփակել Արցախի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կրած անարդարության վրա եւ զբաղվել ճգնաժամի նախապատմության խորը լուսաբանմամբ եւ այդպես շարունակ։ Այսինքն սա լրջագույն որոշում է, փաստաթուղթ է, եւ եթե այս փաստաթղթի հետևում ուժ կանգնի, նկատի ունեմ պետություն կամ պետությունների դաշնիկ, վստահաբար եւ Ալիևը եւ Էրդողանը վարկանի ծանր վիճակում են հայտնվում։ Իսկ նման բանաձև տրվել է, որովհետեւ խոսք է ասել համաժողովին վեհապար հայրապետը։ Ես ընդամենը 1-2 ձևակերպում ասեմ, որպեսզի մեզ համար պարզ լինի, նորից եմ ասում, այս հոգեխանգարմունքի մեջ գտնվող անձի հիստերիկ, շիզոֆրենիկ կեցվածքը։ Եվ այսպես, ես 1-2 մեջբերում ընդամենը։ Այս վեհապար հայրապետի, այս արհավիրքները վերապրեց նաև մեր ժողովուրդը Թուրքիայի ռազմական աջակցությամբ Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ իրականացված ագրեսիայի ու ոչրագործությունների հետևանքով, սա էլ Թուրքիայի մասնակցության պահն է, վեհապար հայրապետը արձանագրում։ Հաջորդը Արցախի բռնազավթումից հետո ցավով ենք արձանագրում, որ առ այսօր շարունակվում է Ադրբեջանի կողմից հայկական հնագույն հուշարձանների, քրիստոնեական սրբավայրերի, բնակատեղերի եւ գերեզմանոցների բարբարոսաբար ոչնչացումը։ Ադրբեջանը հայոց հնամերի նշանավոր վանքերն ու եկեղեցիների ինքնությունից զրկելու որդեգրած քաղաքականությամբ աղվանական է հռչակում Արցախի հայկական հոգևոր մշակութային ժառանգությունը։ Եվ այսպես շարունակ, այսինքն ակնհայտ է, որ սա ազդակ էր առնվազն Էրդողանին եւ Ալիևին, որովհետեւ վերջիններս ուղղակի գործնականում ճնշում գործադրեն Փաշինյան Նիկոլի վրա, որպեսզի դիմադրության մեր վերջին բաստիոնը կամ միջնաբերդը գրավվի, որտեվ անհատներ կարող են խոսել, փորձագետներ կարող են խոսել, երկրի նախկին նախագահներ Հայաստանի կարող են խոսել, բայց սա խոսում է եկեղեցին, որը համաշխարհային ճանաչում ունի, որը անդամակցում է եկեղեցիների համաշխարհային խորհրդին եւ որին ի սատարում են կեցվածք են դրսևորել եւ բողոքական եկեղեցիները եւ կաթոլիկ եկեղեցիները եւ ուղղափառ եկեղեցիները եւ մեր եկեղեցու քույր եկեղեցիները։ Սա ինքնին փաստ է։ Եվ այսպես իմ տվյալներով Փաշինյանը շատ էր սիրում ասել օդից կախված լուրերը, ես էլ նույն ձևակերպում տամ, որտեղ իր ականջին ու մտքին շատ հասու է այդ օդից կախված լուրերը։ Օդից կախված լուրերի համաձայն այս վեհապար հայրապետի ելույթից եւ խորհրդաժողովի ընդունած բանաձևից եւ հայտարարությունից հետո զանգ են ստանում զուգընկերներից մեկը Սամսոն Օզ Արարատի կողմից։ Վերջինս դեռևս 90-ականների սկզբներին համարվում էր Թուրքիայի կողմից նշանակված Հայաստանի Հանրապետությունում հայ-թուրքական հարաբերությունների բարելավման գործընթացի պատասխանատուն։ Մտերիմ հարաբերությունների մեջ եղել դեռևս այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդական արտաքին քաղաքական հարցերով հարաբերություններով Ժիրայր Լիպարիտյանի հետ։ Մտերիմ ընկերն է Թուրքիայի ներկայիս քաղաքականության գաղափարախոս Դավիթ Օղլուի եւ Թուրքիայի արտաքին հետախուզության նախկին ղեկավար, ներկայումս Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքամ Ֆիդանի հետ։ Եվ այսպես Օզ Արարատի հանդիմարությունից հետո առաջին, այսպես ասենք, կեցվածքը դրսևորում է ոչ ավել, ոչ պակաս, ոչ Փաշինյան Նիկոլի դեպ ասում ձեզ։ Շատ հետաքրքիր է, սա ինքնին ըստ իս եւս ցուցիչ է, ինչու ոչ Փաշինյանը այս խորհրդաժողովի հետ կապված ուշադրությունը մեզ լսողների հրավիրում եմ նաեւ, որ Փաշինյանը խորհրդաժողովի վերաբերյալ բացարձակապես բան չի խոսել։ Հետաքրքիր է, չէ՞։ Նա եկեղեցի վեհապար հայրապետ հոգևորականներ։ Եվ այսպես վեհաժողովի հետ կապված առաջինը եւ միակը խոսում է իր զուգընկերը Աննա Հակոբյանը, ինչ է ասում։ Շվեյցարիայում վեհապար հայրապետին այսպես ռետորական հարց է ուղղում։ Շվեյցարիայում ինչ եք անում, ում եք անվտանգ ուղարկում հարազատ բնորան, ում եք անհապաղ ազատում գերությունից։ Սա է ցուցիչը։ Այնպես որ ես իրավունք ունեմ ասելու, որ Սամսոն Օզ Արարատի կեցվածքը ոչ միայն Փաշինյան Նիկոլին է ուղված, այլև իր տիկնոջը, որտեվ Օզ Արարատի հետ
տարբեր տեղերում հանդիպումներ, զրույցներ, կեցվածներ ունեցել է ոչ ավել, ոչ պակաս, ոչ Փաշինյան Նիկոլը, այլ Աննա Հակոբյանը։ Կարելի ասել Թուրքիայի կողմից Հայաստանի կուրատոր նշանակված Սամսոն Օզարարատի գործիքը Թուրքիայի շահերի սպասարկման համար, դա Նիկոլ Փաշինյանը չի, առաջնորդին Աննա Հակոբյանն է։ Եվ այսպես փաստացի այս իրադարձություններից հետո եկեղեցին վեհապար հայրապետը թիրախավորվեցին։ Ես չեմ կարծում, որ այն ինչ Փաշինյանը գրում է, ասենք եկեղեցական եւ կանոնակարգերով եւ կանոնադրությամբ եւ Աստծո խոսքով եւ Աստվածաշնչով իրականության հետ որից աղերս ունի։ Ես ընդամենը մեկ մեջբերում բերեմ, որը երեք էլ կարծեմ գրել, Սույն անձը գրել է. պետությունը, իշխանությունը պատկանում է ժողովրդին, եկեղեցին պատկանում է ժողովրդին։ Այն որ ասում է պետությունը, իշխանությունը ես եմ, ալֆան օմեգան հայ ժողովրդի բոլոր ժամանակները ես եմ, հա։ Եվ շարունակում է, մենք պետությունը, ինք իրան, մենք իր հետ ինքը հոգնակյով է խոսում։ Հիմա ես որ ասում եմ շիզոֆրենիկ է, ոչ միայն, ես նաև կհիմնավորեմ։ Մենք պետությունը, իշխանությունը վերադարձել ենք ժողովրդին։ Եկեղեցին դրա համար է տեղից տեղ որ շարժվում է մի քանի 100 թիկնախմբով է։ Պատկերացնում եք ժողովրդի նկատմամբ սիրո ինչպիսի մի դրսևորում է, A կետից B կետը մի քանի 100 թիկնախմբի անդամներով է տեղափոխվում։ Այ ժողովրդի նման սեր։ Հələ փորձիր Փաշինյան Նիկոլ, օրինակ, քո նստավայրից տեղափոխվել Բաղրամյան 26 առանց թիկնաձորի։ Ես այդ փողոցը ինձ բականին այդպես հայտնի փողոց է ճանաչելի 90-ականներին ես հիշում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը մեկ առավելագույն երկու իր թիկնախմբի ծառայողների հետ իր նստավայրից Բաղրամյան Դեմիրճյան փողոցի սկզբից տեղափոխում էր Բաղրամյան 26, մեկ կամ երկու։ Եթե ավտոմեքենաներով չէր գնում, իդեպ երբ որ ոտքով գնում էր, նաև այդ շենքերի բնակիչները քաղաքացիները մոտենում էին, հետո զրուցում էին եւ այդպես շարունակ։ Այսինքն սրա տեղափոխումը մի քանի 100 հոգով, այդ մի քանի օրը մենք ենք տեսնում։ Մի այդքան էլ շենքերի վրա դիպուկահարներ, տեխնիկական անվտանգություն, գործակալական ցանց, այսինքն մի 1000 հոգի սրա A կետից B կետը Երևան քաղաքի տեղափոխման համար սպասարկում է իրան։ Այս ժողովուրդը նման սեր ունի։ Դա համար էսի վախի ճիրաններում է ապրում։ Եվ այսպես սա երբ ասում է եկեղեցին պիտի վերադարձնենք ժողովրդին, ես ուզում եմ մեր համախոհներից մեկի շատ դիպուկ բնութագրում տալ այս կեցվածքին, ասում է. «Այս անբարոյականի վաստակը կասկածի տակ է դնում առաքելական ու առաքելահաստատ մեր եկեղեցու իշխանության աղբյուրը, որն է Աստված։ Եկեղեցում իշխանությունը չի կարող պատկանել ժողովրդին, քանզի եկեղեցին հիմնել է ինքը, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Իսկ հայ եկեղեցու նվիրապետությունը գլխավորում է Աստծո օծյալը ամենայն հայոց հայրապետը։ Գերագույն դավաճանի ասածը մաքուր սրբապղծություն է։ Նա փորձում է հայ եկեղեցին վերածել մի նոր կյանքի խոսքի»։ Հիմա ես ուզում եմ այստեղ երկու դրվագով անպայման կանգ առնել եւ 2018 թվականին, երբ նույն Փաշինյան Նիկոլի իմացությամբ գրոհ սկսեց մեր եկեղեցու վեհապար հայրապետի դեմ, ինչպես բողոքական, ոչ բողոքական եկեղեցիները ավետարանական, դա այլ է, խոսքս խարիզմատների մասին է, կյանքի խոսքը խարիզմատ եկեղեցի է։ 2018 թվականին այս եկեղեցու տասնյակ հազարավոր անդամներ լծվել էին իշխանափոխությանը։ Եվ 2018 թվականին, երբ մի խումբ կարելի է չասել, մատների վրա հաշված հոգևորականներ, քահանա, աբեղա, այսպես լծվել էին եկեղեցու հոգևոր առաջնորդի, մեր եկեղեցու փոփոխությանը եւ հանգամանքների բերումով ես իրենց ապստամբության այդ ապստամբների նախորդ օրը հանդիպում եմ ունեցել իրենց նախաձեռնությամբ, իրենք ինձ փորձում էին առաջարկ անել, որ ես իրենց սատարեմ, իրենց խորհուրդ էին տվել, ասել էին Նահապետյանը քարոզչության դա մասնագետ է, եթե ձեր գործերին ինքը սատարի, ապա դուք արդյունավետ երկ կունենաք։ Եվ այսպես նախկին կարգալուց արված Աբեղա Հայրկորյունը եւ եւս մի հոգեվորական Տեր Արմենը իրենց շտաբում նստած, այդ շտաբում նաեւ
մի քանի տասնյակ աշխարհականներ էին, որոնց դեմքով ես բոլորին ֆիքսեցի այդ ժամանակ։ Իրենք հիմնավորում են ինձ, թե ինչու պետք է Վեհափար Հայրապետին փոխել։ Ես ուշադրի լսեցի եւ մի քանի հարց ուղղեցի, ես ուզում եմ հիմա հարցերից մեկը վերհիշել։ Ես հարցեցի, ասի Հայկորյուն եւ Տեր Արմեն, ասի Վեհափար Հայրապետը 18 թվականի հանդիպում եղել է հունիսի 5-ին։ Իրենք հունիսի 6-ին Սուրբ Աննա եկեղեցու Բաքում սկսեցին իրենց իբր Վեհափարի փոփոխության նոր հայրապետ, նոր Հայաստան, նոր հայրապետ շարժումը։ Ասի Հայկորյուն, ասի Վեհափար Հայրապետը օծյալ է։ Մի պահ այդպես դե բնականաբար օծյալ է, բայց ինքը հարցից հանկարծակ եկավ, ասեց այո, նույն այդ ժամանակ Տեր Արմենը ասեց ես մի րոպե խոհանոց մտնեմ, ասի չէ Տեր Արմեն, ասի։ Իդեպս վերջերս կարգալուց է արվել Տեր Արմենը, որը մեր թեմից չէ, Անտիլիասից է, հա։ Ասի չէ դուք իմ հարցին պատասխանեք։ Վեհափար Հայրապետը օծյալ է, ասեց այո։ Ասի հիմա Դավիթ եւ Սավուխ թագավորների պատմությունը ես ձեզ ասեմ, դուք լինելով հոգեվորական, բայց ինչև է, քանի որ սենյակում կան նաեւ աշխարհականներ, ասի ես ձեզ ասեմ։ Ուղղակի վերհիշելու կարգով, երբ Աստված հրեաների առաջին թագավորից իր սխալների համար ընտրեց երկրորդ օծյալին Դավիթին, Սավուխ դրա մասին արդեն գիտեր, որ կա այլ օծյալ, որը իր տեղը կարող է նստել եւ փորձում էր ծուղակ սարքել եւ սպանել Դավիթին։ Հաշվի առնելով, որ Դավիթը իր բնույթով զինվորական էր եւ ուներ լավ մարզված ռազմիկներ, այդ ծուղակներից դյուրին կերպով Դավիթը խուսանավում էր։ Ավելին մի քարանձավում, երբ գիշերում էր Սավուխ թագավորը, Դավիթը կարողացավ աննկատ կերպով մտնել այդ քարանձավը, կարող էր սպանել Սավուղին, բայց Սավուղի վրայից շորի մի կտոր մի պատառ կտրեց եւ դուրս եկավ քարանձավից թաքուն։ Երբ իր զինվորները տեսան, Դավթին հարցրեցին, ասին Տեր, ինչու չսպանեցի, չէ՞ որ Սավուղ ուզում է քեզ սպանել։ Դավիթը ասեց, ես ով եմ, որ օծյալի վրա Աստծո սուր բարձրացնեմ։ Եթե պետք լինի Սավուղը քնի չի զարթնի, կքնի չի զարթնի։ Եթե պետք լինի կռվի դաշտում զովի, կռվի դաշտում կզովի։ Իդեպ Սավուղը հենց կռվի դաշտում էլ զովեց։ Ես հարցեցի, ասի Հայկորյուն, ասի հիմա դուք օծյալի վրա սուր եք բարձրացնում։ Այսպես լռություն։ Ընդհանրապես Տեր Արմենը ասեց, ինչ է, մի 20 տարի սպասել ենք, մի 20 տարի էլ պիտի սպասենք։ Ասի Տեր Արմեն, ուզում եք ասեք Աստված արձակուրդի մեջ է եւ իր գործառույթները դուք եք ձեր վրա վերցրել։ Դուք պիտի հիմա որոշեք, այո։ Ես կարծում եմ այդ խոսակցությունով մեր զրույցը, այսպես ասենք, եթե զրույց կարելի է համարել այդ ապստամբների հետ ավարտվեց, ես ինչու սա հիշեցի։ Հիմա սա իրեն դրել է ասենք մի անձի տեղ, որտեղ Աստծո որոշում պիտի բեկանի։ Սա քանի որ իր բնույթով անհավատ է, վստահաբար եմ ասում, սա Աստծուն չի հավատում։ Աստվածաշունչը, Աստծո խոսքը, Դավթի սաղմոսները, որ գրում է, այդ բոլորը ինքը գործիք է օգտագործում։ Ներքին էության մարդ, որը ամոթի զգացողություն, խղճի զգացողություն չունի, այդ մարդը չի կարող հավատացյալ։ Իր աթոռը Ահա, հիմա իր աթոռը փրկելու համար, քանի որ եկեղեցին այսօր միակ ամուր բան կառույցն է, վերջ ինքը որոշել է ես միտքս ավարտեմ։ Հետեաբար դու ով ես, որ օծյալի վրա սուր ես բարձրացնում։ Քանի որ ինքը մտածում է, որ այս ամեն ինչը իր կառավարության տիրույթում է, իր մեջքին Էրդողանն ու Ալիևն են, ինքը մտածում է, որ մեջքը շատ ամուր է։ Տերը ասում է, մեկը Աստծով ավելի զորավոր է, քան աշխարհը։ Իսկ այսօր մեր եկեղեցին հազարավոր զավակներ ունի, որոնք Աստծով են։ Ի տարբերություն քեզ,